Չէ, արձագանքելը հիմնական արդեն դեր ընտրությունը չեղա, այս չաբարտած, ասենք այսօր որոշումներ ասել, ես չեմ ուզում լե պարոն Ավետիսյան ասել, եթե այդպես իրենք որոշում են կայացնում, հենց իրենց ասենք թե հաստատ ծրերի այդ հիմնական կազմում տարաձայնություններ կա, ընդհանուր իրենք որոշում չեն կարող իրաց թիմում ասենք թե Մանուկյան ասենք թե Պավլիկը հակառակ բան ասում, Պավլիկը կուսակցան անդամ չէ, մյուս ասենք թե որ ասենք թե դուրս է եկել Արայիկի եղբայրը ռեյտինգայինից, չէ, իմ ասածը որն է, եթե դու անձնական նկատառումներով դուրս է եկել, բայց աջակցում է մյուս ռեյտինգային թեկնածուին, այսինքն է պրոցեսից դուրս չի եկել, ես ասում եմ, այն դուք որ ժողովրդի տեղ այսօր կարող եք որոշում կայացնել, դուք ձեր ասենք թե կորիզում որոշում, որ ժողովրդի տեղ որոշում չեն կայացնում, ժողովրդը պետք է որոշում կայացնի, մենք առաջարկում ենք, կանխատեսում ենք անում, կանխատեսում կարող ենք անել, դա մեր իրավունքն է, կարծիք հայտնել, մենք կարծիք ենք այդ հասկանալի, բայց հիմնական ուզում ենք տնտեսական զարգացում, մարդիկ ներդրում անեն այս կարգավիճակում, ոչ մի ասենք թե փող ունեցողը ներդրում չի անի, եթե ասենք կանխատեսելի է, սխալ ենք մտածում, ընտրությունները միայն նպաստում են, մենք չանակում ենք բանավեպը, պարոն Այգ, եթե